Ու միևնույն է, ես չեմ հասկանում, թե ոնց են մարդիկ իրար բարևում ու ջերմ համբուրում, հետո էլ այդ նույն ջերմ շուրթերով իրար սպանող խոսքեր են ասում։ Ինչպես են նրանք նույն հացը կիսում, նույն սեղանի շուրջ կենացներ ասում, իսկ դռնից այն կողմ իրար թիկունքում, իրար փնովում ու կերած հացի ոչ մի փշրում, մեղքի զգացում, ավաղ, չեն գտնում։ Ես չեմ հասկանում, ինչպես են մարդիկ ունեցած կյանքը միշտ մի կողմ դնում, իսկ մեկ ուրիշի ապրած կյանքի մեջ չարությամբ վրցնով չապրելի օրեր են նկարում։ Ու միևնույն է, չեմ հասկանում մարդասպանին, կարոտը խեղդող սերասպանին, չեմ հասկանում սեփական ձեռքով գողության ճամփեն հաստատողին, դավաճանությանը ծափ տվողին, հերոսի ճամփեն սևագրողին, հույսն ու հավատը կորցնողին ու չարի հետքերը լուռ սիրողին։ Չեմ հասկանում հոգու կռվում մարմին ծախողին, սեփական մարմինը էժան համարող ու բոլորին ծառայեցնողին։ Չեմ հասկանում հացի համար անբարո ուղիղ ընտրողին ու չեմ հասկանում նաև այդ ուղին քննադատողին։ Չեմ հասկանում, թե ինչու եմ ձևացնում, թե այդքանը չեմ հասկանում, երբ լավ էլ գիտեմ, թե ինչպես են դժվար կարիքից, հոգու ցավից մարդիկ փոխվում, և թե ինչու, և թե ինչպես այդ նրանք էլ չեն հասկանում։